Հայրագործադիրը որոշել է զարգացնել ֆուտբոլը Հայաստանում մինչև 2029 թվականը, ցանկանում են 3 մարզադաշտ կառուցել, իսկ մինչև այդ Կապանում գերակա հանրային շահ են ճանաչում որոշ տարածքներ, որտեղի մարզադաշտն ու գույքն ամբողջովին պետական սեփականություն դառնան։ Այսուհետ երիտասարդների ու պատանիների ուշադրությունը առավել ևս սևեռվելու է սպորտի վրա։ Ֆուտբոլի մասով նախագծեր շատ ունեն, բայց նաև խոստովանում են ֆուտբոլի ֆեդերացիայի հետ էլ տարաձայնությունները քիչ չեն։ Ցավոք ֆուտբոլի ֆեդերացիան միակ սուբյեկտը չի, որ պետական ապարատի հետ դժվարություններ ունենում, մենք ինքներս պետական ապարատի հետ բազմաթիվ դժվարություններ ունենք եւ ստադիոններ կառուցելուն զուգընթաց պետք է նաեւ այդ դժվարությունները փորձենք հաղթահարել։ Հետո որոշում են Աուքսի շենքը 10 տարի ժամկետով հանձնել վարձակալության։ Վարձակալության համար 15 միլիոն 450 հազար դրամ առաջարկում ենք հաստատել եւ այս պայմաններով մրցույթ անցկացնել։ Իդեպ որևէ սահմանափակում այստեղ ծավալվելի գործունեության մասով կառավարությունը չի նախատեսում։ Ասենք, եթե որևէ մեկը ուզենա այդտեղ բացի ունենա, ենթադրենք, օծանելիքի խանութ, հագուստի խանութ, սննդի կետ, սրճարան, ռեստորան, մենք որևէ սահմանափակում հույս ունեմ չենք դրել։ Վերջում քննարկում են իրավիճակը Աղետի գոտում, Լոռիում եւ Տավուշում ջրհեղեղից քանդված կամուրջների փոխարեն մի քանի հետիոտնային կամուրջ են վերականգնել եւս մեկը կունենան մեքենաների համար։ Փաստացի եւ M6 եւ M4 ճանապարհները աշխատում են, միայն վնասված հատվածներ կան, փորձել են կառավարել, բայց նորից պետք է խնդրենք մեր հայրենակիցներին, վարորդներին զգուշությամբ ճանապարհ անցնել։ Աղետի գոտում ամեն օր ջուրն են հետազոտում, որ հնարավոր ռիսկերը կառավարեն։ Այս պահի դրությամբ վիճակը կառավարելի է, որևէ բռնկում կամ որևէ այսպես շեղումներ չունենք, շարունակվելու են կանխարգելիչ աշխատանքները, որպեսզի պատկերը նույնական մնա։ Վերջին շրջանում որոշ ԿՊԱ-ականներ ագրեսիվ են տրամադրված առողջապահության նախարարության ու մասնավորապես նրա ղեկավար Անահիտ Ավանեսյանի հանդեպ։ Ես կարծում եմ, որ թիմում որևէ խնդիր կա, այո, լինում է որոշակի եւ քննադատություն եւ նաեւ տարբերություններ տեսանկյունների, որը կարծում եմ նորմալ է աշխատանքային։ Իսկ ահա Սևազգեստ Մայրերը, որը լի կառավարության շենքի մոտ էին, վարչապետի եւ գլխավոր դատախազի աշխատանքից են դժգոհ։ Երկուսն էլ խոստացել էին, որ խաղաղ պայմաններում զոհված ինձարայողների գործերը կբացահայտվեն, բայց նման բան դեռ տեղի չի ունեցել։ Վարդապետյանը մեզ ուղեկցում է այնտեղ, ուղղորդում է այնտեղ, ասում է գնացեք զինվորական դատախազությունում, ձեզ կընդունեն, իսկ մենք գնում ենք զինվորական դատախազությունում, մեզ ընդունում են հենց նույն գործը հսկող նախկին 16 թվականից դատախազներ Արշակ Մարտիրոսյանը եւ Գուրգեն Հակոբյանը։ Ես ձեզ փաստաթուղթ եմ։ Դրա համար ասում ենք, ինքը ստա խոսա, խապում է։ Արփինե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։